Համսկ։ Շնորհակալություն։ Մեծալ գոփով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, կառավարության հաստատմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կրթության միջև 2030 թվականի զարգացման պետական ծրագիրը հաստատելու մասին օրենքին հավանություն տալու կառավարության որոշման նախագիծը, որն այդուհետ պետք է ներկայացվի ազգային ժողովի հաստատմանը։ Կրթության ոլորտի զարգացման վերջին պետական ծրագիրը ընդունվել է 2011-ին և ժամանակի հրամայական է կառավարության կողմից կերակա ճանաչված մարդկային կապիտալի զարգացման հայեցակարգային դրույթների ամրագրումը երկարաժամկետ պլանավորման փաստաթղթում, որն անդրադառնում է ֆորմալ կրթության բոլոր մակարդակներին, շարունակական կրթությանը, ելնում այն դրույթից, որ Հայաստանի Հանրապետության տնտեսական և հանրային կյանքի շարունակական և առաջանցիկ զարգացումը կարող է ապահովել մարդկային կապիտալի զարգացման մեջ շոշափելի ներդրումներ կատարելու միջոցով։ Այս տեսանկյունից կրթության ուղղված ֆինանսական միջոցները ոչ թե ծախսեն, այլ անհրաժեշտ ներդրում պետության և հասարակության զարգացման համար։ Պետք է ասեմ, որ ծրագրի կենտրոնում մարդն է, իսկ նրա կարողությունների ընդլայնումը մարդկային կապիտալը զարգացնելու և իրացնելու միջոց։ Կրթության զարգացման տեսլականն այն է, որ յուրաքանչյուր ոք օժտված է որոշակի տաղանդով, և կրթության համակարգի առաքելությունը բացահայտել և հնարավորինը զարգացնել յուրաքանչյուրի տաղանդները, ընդլայնելով իր երկրում, Հայաստանի Հանրապետությունում սեփական բարեկեցությունն ապահովելու անհատի հնարավորությունները, որի երաշխավորը պետք է լինեն մրցունակ տնտեսությունն ու կայուն պետությունը։ Նախագիծը մշակվել է հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը, Հայաստանի միջև 2050 թվականի վերափոխման ռազմավարությունը, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կայուն զարգացման նպատակների մասին բանաձևը, մի շարք այլ ռազմավարական փաստաթղթեր։ Ծրագրի վերջնական նպատակն է ձևավորել ազգային և համամարդկային արժեքների վրա հիմնված Հայաստանի Հանրապետության զարգացմանը միտված արդյունավետ և միջազգայնորեն մրցունակ կրթական համակարգ։ Համակարգ, որը յուրաքանչյուրին կյանքի բոլոր փուլերում հնարավորություն է տալիս ստանալ իր կարիքներին ու ընդունակության համապատասխան որակյալ կրթություն, ապահովում է իր երկրում սեփական բարեկեցության կառուցման համար անհատի մրցունակ մասնագիտական պատրաստվածությունը, ինչպես նաև ակտիվ քաղաքացիական դիրքորոշումը, իր իրավունքների և պարտականությունների գործադրման, հանրային հոգատարության, պետության բազմաբաղադրիչ անվտանգության ապահովմանը մասնակից դառնալու պատրաստակամության ուղղությամբ։ Ծրագրի վերջնապահ նպատակի համար սահմանվել են հետևյալ 3 ռազմավարական ուղղությունները։ Առաջինը դա համընդհանուր ներառական սովորողակենտրոն կրթական միջավայրի ձևավորումն է Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում, երկրորդը կրթության արդյունավետության բարձրացում, ինչը կապահովի ռեսուրսների առավելագույն օպտիմալ տեղաբաշխում, և երրորդը դա կրթական ծառայությունների և արտադրանքի միջազգայնացում և արտահանում, շահեկանորեն փոխակերպելով Հայաստանի դերը գլոբալ կրթական համակարգում։ Նախագիծը իհարկե մշակվել է շատ մասնակցային գործընթացով, այն քննարկվել է կրթության բոլոր շահագիտ խմբերի և լայն հանրության հետ, վերջնարդյունքում արժանանալով համընդհանուր հավանության։ Պետք է ասեմ, որ նախագիծը մի քանի անգամ քննարկվել է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի մոտ և լրամշակվել այդ քննարկումների արդյունքներով, մասնավորապես հստակեցվել են մինչև 2030 թվականի արդյունքային շրջանակը, որոնք ներկայացված են կրթության բոլոր մակարդակները ներառող արդյունքներով։ Ես կօգտագործեմ այստեղ առիթը ուղղակի հնչեցնելու փաստաթղթի մի շարք նշանակալից հայեցակարգային դրույթներ։ Հասանելի է մաչելի ուսումնական հաստատությունների, նախադպրոցական, հանրակրթական, մասնագիտական կրթության և ուսուցման ու կրթական ծրագրերի համընդհանուր ծածկույթի ապահովում, որի շրջանակներում մասնավորապես ուսումնական հաստատությունների և կրթական ծրագրերի կլաստերային տեղաբաշխման սկզբունքների մշակում և դրանց համապատասխան հաստատությունների և ծառայությունների ցանցի զարգացում, հաշվի առնելով տարածքային համաչափ զարգացման և ազգային անվտանգության առաջնահերթությունները։ Դպրոց ընդունվող բոլոր երեխաները առնվազն 1 տարի ընդգրկված կլինեն նախադպրոցական ծրագրերում, իսկ 3-ից 5 տարեկանների առնվազն 95%-ը մսուրի ծառայություններ կգործեն բոլոր խոշորացված համայնքներում։ Բոլոր դպրոցները կունենան պատշաճ կահավորված և արդիական սարքավորումներով հագեցված սանիտարահիգենիկ, անվտանգային ստանդարտներին բավարարող և համընդհանուր մաչելի շենքեր, կապահովի համացանցի որակյալ հասանելիություն, ժամանակակից հետազոտական
ենթակառուցվածքների, մարզադահլիճների ֆիզիկական և թվային, այդ թվում բնագիտական տեխնոլոգիայի ճարտարագիտության և մաթեմատիկայի կամ ԲՏՃՄ կամ STEM կամ STEM և այլ լաբորատորիաների և գրադարանների նորարարական ոճով կառավարված անհատական և թիմային աշխատանքային տարածքների առկայություն։ Բոլոր դպրոցները, քոլեջները համալրված կլինեն որակավորված և սահմանված ստանդարտներին համապատասխան ատեստավորված մանկավարժներով։ Մանկավարժի, դասախոսի, դասավանդողի գործունեությունը կլինի պատշաճ վարձատրվող և հասարակական հեղինակություն վայելող մասնագիտություն։ Ոչ մի երեխա դուրս չի մնա պարտադիր կրթության համակարգից։ Ուսումնառության արդյունքներ, ուսումնառության տևողություն հարաբերակցությունը ներկայիս 8.32 տարի հարաբերակցությունից համապատասխանաբար կդառնա 11.5 տարի, 12 տարի հարաբերակցության։ Դպրոցականները կունենան հայոց լեզվի և պատմության, հայ և համաշխարհային գրականության, հոգևոր էթիկական արժեքների, առողջ ապրելակերպի, ինչպես նաև առնվազն 2 օտար լեզուների գծով բավարար գիտելիքներ, հեռավար կրթական ծառայություններ, էլեկտրոնային բաց պաշարներ, առցանց դասընթացներ կներդրվեն կրթության բոլոր մակարդակներում, այդ թվում գյուղական և սահմանամերձ համայնքների համար։ Կրթական ծառայությունների հասանելիության ապահովման նպատակով կիրականացվի նախնական, միջին մասնագիտական և բարձրագույն կրթական ծրագրերի վերաբաշխում, համապատասխանեցնելով դրանք տարածքային զարգացման գերակայություններին և ապահովելով սովորողների ու դասավանդող անձնակազմի տեղափոխման և նվազագույն ստանդարտներին համապատասխան կացության մեխանիզմները։ Ծրագիրը նախատեսում է նաև էականորեն փոխակերպել Հայաստանի բարձրագույն կրթության համակարգը, որպիսի այն լինի միջազգայինորեն մրցունակ։ Մեր բուհերը ոչ միայն իրար հետ են մրցակցում, այլ ամբողջ աշխարհի, և այս նպատակադրման համար նախատեսվում են հայաստանյան բուհերի միջազգայնացման, կրթություն գիտություն փոխգործակցության խթանման արմատական միջոցառումներ։ Բոլոր բուհերի համար կսահմանվեն միջազգայինորեն ընդունելի միասնական լիցենզավորման և հավաստագրման ստանդարտներ ըստ ենթակառուցվածքների, ընդհանուր տարածքի, կառավարման, ուսանող դասախոս հարաբերակցության և այլ չափանիշների, և իհարկե կներդրվեն որակի ապահովման միասնական գործիքներ։ Նախատեսվում է բուհերի համար հավասար մրցակցային դաշտի ստեղծում, մասնավորապես բուհերի միասնական կազմակերպա իրավական ձևի մշակում, կառավարման համակարգի նույնականացում, ինչպես նաև բուհերի գործունեության միայն ոչ առևտրային ձևի սահմանում։ Բուհերում օտար լեզվի դասավանդման հնարավորությունների ընդլայնում և հավասար հնարավորություններ ստեղծում, ինչպես հայերեն, այնպես էլ օտար լեզվով դասավանդվող կրթական ծրագրերի համար, աշխատաշուկայի պահանջներին համապատասխան նոր կրթական ծրագրերի ներդրում, կրթական ծրագրերի և մասնագիտությունների ցանկերի վերանայում և տարանջատում ըստ կրթական մակարդակների, ապագա աշխատաշուկայի գիտելիքների և հմտությունների անհրաժեշտությունից ելնելով պետական պատվերի ձևավորման, միջնաժամկետ և երկարաժամկետ պլանավորման ինստիտուցիոնալ մեխանիզմների ներդրում և իհարկե պետության համար ռազմավարական նշանակություն ունեցող մասնագիտություններով պետության աջակցության տրամադրման նոր սկզբունքների և մեխանիզմների ներդրում։ Ակնկալվում է, որ մասնագիտական և բարձրագույն կրթության համակարգի յուրաքանչյուր շրջանավարտ կունենա միջազգայինորեն ճանաչելի և աշխատաշուկայի կարիքներին համապատասխան մասնագիտական որակավորում, որը հնարավորություն կտա նրան կարճ ժամկետում ձեռք բերել արժանապատիվ աշխատանք կամ սկսել սեփական գործը, բիզնեսը։ 2030 թվականին ուսումնարանը քոլեջ և բուհ ավարտելուց հետո ըստ մասնագիտության կաշխատեն շրջանավարտների 90%-ը։ Ըստ ուղղությունների այս արմատական բարեփոխումների մեջ պետք է առանձնացնել նաև ըստ ուղղությունների պետական բուհերի խոշորացումը, գիտահետազոտական ինստիտուտների հետ միավորումը, հետազոտությունների որակի և մրցունակության բարձրացման, ինչպես նաև արդյունավետ սերնդափոխության նպատակով բուհերի խոշորացման ծրագրի շրջանակներում բուհերի կառավարման համակարգի վերանայումը։ Կստեղծվեն 100% պետական ֆինանսավորմամբ 5-8 բուհ, չբացառելով վճարովի ուսուցման հնարավորությունը։ Հայաստանյան կոնկրետ թվով բուհերին պետական թիրախային աջակցության տրամադրման միջոցով հնարավորություն կստեղծվի միջազգային մրցակցության պայմաններում էականորեն բարելավել մեր դիրքերը, արդյունքում 2030 թվականին 4 հայաստանյան բուհ ընդգրկված կլինեն միջազգային վարկանիշային աղյուսակների լավագույն 500-ի մեջ։ Նախատեսվում է ակադեմիական քաղաքի ստեղծում, որպես որակյալ բարձրագույն
մշակույն կրթության հետազոտության համար արդիական կրթական միջավայրի ապահովման կամպուսային կլաստերների համախումբ։ Ակադեմիական քաղաքը կապահովի ուսումնական հաստատությունների, գիտական ու արտադրական կազմակերպությունների միջև ցանցային սիներգիական համագործակցության ընդլայնումը, հանձին է ժամանակակից վիրտուալ սոցիալական, ինչպես նաև ֆիզիկական ենթակառուցվածքների առկայության։ Ակնկալվում է, որ այս համալիր միջոցառումների արդյունքում 2030 թվականին օտարերկրյա ուսանողների ներկայիս շուրջ 7600 թիվը կկրկնապատկվի։ Կարևոր է ընդգծել նաև, որ մասնագիտական կրթության բարձրագույն կրթության համակարգը երկում նախատեսվում է բարձր առաջադիմություն ցուցաբերող, սակայն սոցիալապես անապահով ուսանողներին պետական կրթաթուշակների տրամադրում և փոխհատուցում, բացառելով անվճարունակության պատճառով նման ուսանողներին բուհից դուրս մնալու դեպքերը։ Կյանքի բոլոր փուլերում շարունակական կրթության ապահովման տեսանկյունից առանցքային են նաև ֆորմալ և ոչ ֆորմալ կրթության կրեդիտների հաշվառման և փոխանցման մեխանիզմների ներդրումը, հանրակրթության, մասնագիտական կրթության ուսուցման, բարձրագույն կրթության, ինչպես նաև շարունակական ու լրացուցիչ կրթական ծրագրերում, ոչ ֆորմալ կրթական ծրագրերի ռեյստրի ստեղծումը, արտադրոցական կրթության կանոնակարգումը, որի շնորհիվ արվեստի, գեղարվեստի, երաժշտական և սպորտային դպրոցները, մանկապատանեկան կենտրոնները կունենան գործունեության միասնական չափանիշներ և ստանդարտներ, ինչպես նաև մեծահասակների կրթության հնարավորությունների շարունակական զարգացումը։ Միաժամանակ ծրագիրը անդրադառնում է նաև աշխարհասփյուռ հայությանը, կնլայնվեն հայեցի կրթություն ստանալու աշխարհասփյուռ հայության հնարավորությունները, այդում հեռավար ուսուցման միջոցների զարգացմամբ, և կապահովի, որ սփյուռքում գործող հայկական կրթօջախները ինտեգրված լինեն Հայաստանի կրթական համակարգին։ Հարգելի գործընկերներ, ցանկանում եմ տեղեկացնել, որ ազգային ժողովի կողմից ծրագրի հաստատումից հետո Հայաստանի Հանրապետության կառավարությունը կհաստատի նաև այս ծրագրի իրականացման գործողությունների պլանը, և կխնդրեի նաև, կուզեի նշել, որ իհարկե հաստատուղթը ծավալուն է, և այնտեղ մի փոքր խմբագրական ձեր թույլ տվությամբ շտկումների կարիք կլինի։ Շնորհակալություն։ Շալավ, շնորհակալություն պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն զեկույցի համար, իհարկե նախագիծը բավականին ծավալուն է, և շատ կարևորագույն կետեր կան, որոնց անդառնալ կառավարության դիստը չի բավարարի, բայց նաև մենք առաջիկայում նախագիծն ուղարկելու ենք ազգային ժողով, և հնարավորություն ենք ունենալու քննարկելու, շարունակել քննարկումները մեր օրենսդիր գործընկերների հետ։ Ինչպես նաև նշեցիք, առաջիկայում վարչապետը նույնպես հնարավորություն կունենա անդառնալու նախագծին և առասակրթության ռազմավարությանը, քանի որ շատ կարևոր քննարկումներ հենց տեղի ունեցել իր գլխավորությամբ։ Ես երկու բառով փորձեմ ամփոփելով ներկայացվածը, նախ մենք մի քանի կարևոր չափանիշներ ենք սահմանել, որ առաջինը իհարկե պետք է իրականացնենք մեր նախընտրական խոստումները, և այս դեպքում արդեն իսկ կառավարության 21-26 թվականի ծրագիրը, և մեր համար իհարկե շատ կարևոր է, որ ուսման վարձավճարի պատճառով բարձր առաջադիմություն և պատշաճ վարկագիծ դրսևորող որևէ ուսանող չզրկվի մասնագիտական և բարձրագույն կրթություն ստանալու հնարավորությունից, և որ կրթական ծառայությունները պետք է մաչելի լինեն Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու համար իր իսկ բնակավայրի վայրում, և հենց այս խնդիրը տիրախավորելու համար մենք ունենք ևս մեկ այլ ծրագիր, խոսքը վերաբերում է, ինչպես տեղեկեք, 300 դպրոց և 500 մանկապարտեզների մեծածավալ շինարական աշխատանքներին, որոնք այս պահին էլ ընթանում են Հայաստանի Հանրապետության բոլոր մարզում, նաև Երևան քաղաքում, և մյուս կարևոր կետը կամ առանձին գլուխը ռազմավարության մեջ վերաբերում է ակադեմիական քաղաքին, որը վստահաբար իր բնույթով, ֆիզիկական ենթակառուցվածքներով և բովանդակությամբ պետք է նոր չափորոշիչ սահմանի ոչ միայն մեր Հայաստանի Հանրապետության մասշտաբներով, այլ նաև պետք է հնարավորինս հասանելի լինի նաև մեր սփյուռքի հայրենակիցների համար և իհարկե միջազգային ուսանողների համար։ Եվ մեկ կարևոր դիտարկում, կրթության զարգացման պետական ծրագիրը դերևս միակ ոլորտային ռազմավարական փաստաթուղթն է, որը պետք է հաստատվի ազգային ժողովի կողմից, հետևաբար արդեն սահմանկացումը փաստաթղթի կարևորությունը։ Եթե այլ դիտարկումներ կան նախագծի վերաբերյալ, համաձայնություն։ Շնորհակալություն արգաժան փող վարչապետ, հարգելի գործընկերներ, կարևոր փաստաթուղթ ենք ընդունում, և փաստաթուղթը բավականին երկար է քննարկվել,
եւ կարծում եմ ընդունման պահն էլ պատահական չէ, որովհետեւ մենք բավականին երկար ենք եկել այս հանգրվանին եւ երկար քննարկումների պատճառն այն էր, որ մենք բոլոր ուղղությունով պետք է հասկանանք մեր տեսլականը եւ հավատանք այդ տեսլականին, որ կարողանալու ենք իրականացնել։ Առաջին հայացքից այն մարդը, ով պատահական վերցնի այս փաստաթուղթը եւ կարդա, կմտածի, որ 8 տարիների ընթացքում բավականին բարդ է այս նպատակներին հասնելը, բայց վերջին 4 տարիներին կրթության ոլորտում արվող քայլերին ծանոթ մարդը կհասկանա, որ շատ ուղություններով մենք բավականին աշխատանք կատարել ենք եւ առաջ ենք գնացել, եւ ըստ էության մենք այս փաստաթղթում ամփոփել ենք եւ դարակներում շարել ենք մեր բոլոր ուղություններով արվող աշխատանքը եւ ամփոփ մեր տեսլականն ենք ներկայացնում, թե 2030 թվականին, 2030 թվականին ինչ պատկեր ենք ունենալու։ Իհարկե ազգային ժողովում այս փաստաթուղթը դեռ քննարկումներ կանցնի եւ մեր գործընկերներն էլ վստահաբար առաջարկություններ կանեն, բայց կարծում եմ, որ մենք ստացել ենք լավ փաստաթուղթ, ամփոփ փաստաթուղթ, որը թույլ կտա ավելի համակարգված գնալ մեր նպատակների իրականացմանը, ինչպես նաեւ բոլոր շագրգիր կողմերի հետ քննարկելիս ունենալ որոշակի այսպես ֆիլտրեր, պարամետրեր, որի շուրջ պետք է աշխատենք և այդ աշխատանքը հախորն չի լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, համացեք բանկեր։ Հարգելի պարոն փոխվարչապետ, նախորդ շաբաթ, երբ մենք քննարկում էինք կրթության ռազմավարության վերջի մասը, այնտեղ կրթություն գիտություն փոխգործարկության վերաբերյալ առաջարկ արեցինք, որ ավելանա նաև կրթության գիտություն և տնտեսություն փոխգործակցությունը և ավելանա ևս մի թիրախ կապված տեխնոլոգիական տրանսֆերի հետ։ Ես առաջարկեմ, եթե դա չի մտել, լրացուցիչ քննարկենք այդ դրույթի ընդգրկելը մինչև ստորագրելը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քերոպյան, նշեմ, որ շատ հարցերը, որոնք բարձրացվել են քննարկումների ժամանակ, ներառվելու են առանձին գործողությունների ծրագրում, որը կառավարություն առաջիկա ամիսներին կներկայացնի, բայց պարոն Մարտիրոսյան, լսենք ձեզ մանրամասնելու համար։ Այո, այդ մասին որոշակի անդրադարձ կա, բայց որպես առանձին ձևակերպում չէ, որովհետև մտածում ենք, որ դա ավելի տեղ կգտնի գիտության ոլորտը կարգավորող ռազմավարական փաստաթղթի մեջ, իսկ տնտեսության աշխատաշուկայի մասով աշխատաշուկակրթություն կապի մասին մանրամասն անդրադարձ կա փաստաթղթում, որոնք կմանրամասվեն գործողությունների պլանում, պարոն Քերոպյան։ Շատ շնորհակալություն, բայց վստահաբար R&D կոմպոնենտը միանշանակ ներառվելու է։ Շալով համացք բանարձը։ Պարոն Քերոպյան, այդպիսի ձևակերպումներ կան փաստաթղթում, իհարկե ավելի կմանրամասնում են միջոցառումների ծրագրում և իհարկե, երբ որ գիտության ռազմավարությունն էլ նույնպես ընդունենք, դրան ուշադրություն կդարձնենք։ Ես ուղղակի ուզում էի ԿԳՄՍ-ը մեր գործընկերներին խնդրել, որ չսպասեն ռազմավարության ընդունմանը ազգային ժողովում, այլ զուգահեռ նաև գործողությունների ծրագիրը մշակեն, որովհետև ընդհանուր պարամետրերով փաստաթուղթը հասկանալի է և արդեն գիտենք, թե ուր ենք գնում, այսինքն շատ ազգային ժողովում կլինեն իհարկե որ շտկումներ, բայց ընդհանուր փաստաթուղթը պատրաստ լինի, որպեսզի մենք երկար չսպասենք նաև միջոցառումների ծրագրին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այլ դիտարկումներ չկան, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը, դեմ չկա, նախագծի ընդունվածը, ասենք հաջորդ հարցի քննարկմանը, հարց համար 43, Հայաստան